Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Այս նկարը Բլակատայի ժամանակ երեխաներն են, ովքեր դաս են սովորում Բլակատայի ժամանակ։ Ինչ հայերը։ Լուշկա, ոչ լուշկա, ոչ գազ, ծերտում սովորում են իրենց երաշխությունը, որպեսզի դաս սովորեն ես իմանան։ Որտեղ եք հավաքվել, ինչ տարածք է որ եք հավաքվել։ Այստեղ երաշխության դպրոց։ Իսկ եթե հայրին ինչ է նշանակում։ Իսկ դուք որտեղից եք։ Մենք Հադրութից։ Ո՞նց եք հայրենից։ 2020 թվականին, երբ որ պատերազմը սկսեց, մենք տանիքով երբ որ տեսանք, որ պատերազմ է, մի շաբաթ մնացի եղել, ցանկանք հասկանալ, որ չեն կարողանեն իմանալ, Արմանը պետք կասես։ Արման քանի տարեկան է։ 11 տարեկան։ Պահանջում ենք, որ Լաչինի անցակետը բացի եւ մեր հասակակիցները իրենց եւ մեր հասակակիցների իրավունքները ենթարկվեն։ Այո, ունենք ուղիներ։